Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը Կազանի հանդիպումը բաց թողնված հնարավորություն է համարել։ Այդ մասին Հայաստանի նախագահը հայտարարել է Ուկրաինա կատարած իր այցի ընթացքում։ Երկու երկրների նախագահների առանձնազրույցից եւ պաշտոնական պատվիրակությունների ընդլայնված կազմով հանդիպումից հետո կայացած համատեղ ասուլիսում Սերժ Սարգսյանը ասել է, թե Կազանում կայացած բանակցություններում կարող էր առաջընթաց գրանցվել, սակայն չգրանցվեց։ Սակայն կարելի է ասել, որ մենք մի հնարավորություն բաց թողեցինք, արձանագրել է Հայաստանի նախագահը։ Լեռնային Ղարաբաղի ժողովուրդը ունի ինքնորոշվելու միջազգայինորեն ճանաչված իրավունք, այդ իրավունքը պետք է կյանքի կոչվի եւ պետք է ամբողջությամբ իրացվի։ Ուկրաինայի նախագահը հայտարարել է, թե իր երկիրը հետաքրքրված է Լեռնային Ղարաբաղի հակամարտության խաղաղ կարգավորմամբ։ Վիկտոր Յանուկովիչը նշել է, որ Ուկրաինան ևս պատրաստ է ջանքեր գործադրել Ղարաբաղյան հարցի կարգավորման ուղղությամբ։ Ուկրաինա в 2013 году будет председательствовать в ОБСЕ. 2013 թվականին Ուկրաինան ստանձնելու է ԵԱՀԿ նախագահությունը, եւ մենք առավելագույնս ջանք կգործադրենք բանակցային գործընթացի առաջընթացի համար, ասել է Յանուկովիչը։ Անդրադառնալով հայ-ուկրաինական բանակցություններին, Յանուկովիչը հայտարարել է, որ Հայաստանն ու Ուկրաինան պայմանավորվել են 1 տարվա ընթացքում հանել առևտրային սահմանափակումները։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը ուկրաինացի իր գործընկերոջը հրավիրել է Հայաստան։ Հայաստանի նախագահ Սերժ Սարգսյանը ԱՄՆ-ի անկախության օրվա արթիվ այսօր այցելել է Հայաստանում Միացյալ Նահանգների դեսպանատուն եւ շնորհավորել դեսպանատան աշխատակիցներին։ Միացյալ Նահանգների անկախության օրվա արթիվ Սերժ Սարգսյանը նաեւ շնորհավորական ուղերձ է հղել ԱՄՆ նախագահ Բարակ Օբամային։ Ուղերձում մասնավորապես ասված է. Հայաստանի ժողովրդի եւ անձամբ իմ անունից ամենայն ջերմությամբ շնորհավորում եմ Ամերիկայի Միացյալ Նահանգների անկախության օրվա արթիվ, իսկ աղթելով ձեզ նորանոր հաջողություններ, իսկ Ամերիկայի բարեկամ ժողովրդին խաղաղություն եւ բարերություն։ Անգնահատելի է այն շարունակական եւ համակողմանի աջակցությունը, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները ցուցաբերել է Հայաստանին 20-ամյակը բոլորող անկախության առաջին տարիներից ի վեր։ Օգտվելով արթիվ, շնորհակալություն եմ հայտնում ձեր վարչակազմին եւ անձամբ ձեզ Լեռնային Ղարաբաղի հիմնախնդրի խաղաղ կարգավորման ուղղված հետևողական եւ կառուցողական ջանքերի համար, ի նպաստ տարածաշրջանում խաղաղության, կայունության եւ անվտանգության, ասված է Սերժ Սարգսյանի ուղերձում։ Հայ առաքելական եկեղեցու վիրահայոց թեմն ու հոգևոր դասը ողջունում են Վրաստանի իշխանությունների այս մոտեցումը եւ համարում, որ այն բնորոշ է ժողովրդավարական երկրին։ Վրաստանում ոչ միայն հայոց եկեղեցին, այլև մյուս ավանդական կրոնական համայնքները տարիներով սպասում էին նման որոշման։ Ազատություն ռադիոկայանի զրույցում այսպիսի գնահատական հնչեցրեց վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը, մեր խնդրանքով մեկնաբանելով Վրաստանի խորհրդարանի հուլիսի 1-ին կայացրած որոշումը։ Առաջին ընթերցման ընդունված այդ որոշմամբ հիշեցնենք Վրաստանի 5 կրոնական կազմակերպությունների, այդ թվում հայ առաքելական եկեղեցուն, տրվելու է իրավաբանական անձի կարգավիճակ։ Անշուշտ մինչ այդ որոշումը ևս մեր փաստացի ներկայությունը Վրաստանում ճանաչվում էր եւ Վրաստանի իշխանությունների եւ պատրիարքարանի եւ վրաց հասարակության կողմից, ասաց վիրահայոց թեմի առաջնորդ Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը։ Ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի օրերս Վրաստան կատարած այցի ընթացքում սպասվում էր հայոց եկեղեցու կարգավիճակի վերաբերյալ որևէ գրավոր փաստաթղթի ստորագրում, ինչը սակայն տեղի չունեցավ։ Ավելին, այդ այցը մամուլում տարաբնույթ մեկնաբանությունների տեղի տվեց։ Այս ամենի համապատկերում անսպասելի չէր արդյոք Վրաստանի խորհրդարանի այս որոշումը։ Ի պատասխան Սրբազանը նշեց, որ ամենևին անսպասելի չէր։ Դեռ 2009 թվականին այն ժամանակ Երևանի գլխավոր ճարտարապետ Սամվել Դանելյանը հայտարարեց, թե հին Երևանը մեկ փողոցում նախագծով Արամի և Բյուզանդի փողոցներում կվերակառուցվեն 19-րդ դարի վերջի և 20-րդ դարի սկզբի Երևանի ճարտարապետության լավագույն նմուշները, և այդ կապակցությամբ պայմանագրերի կնքման գործընթացը իրականացվում բնակչության հետ։ Հենց 2009-ին էլ պետք է ավարտվեին նախագծերի կազմման աշխատանքները եւ մեկնարկեր շինարարությունը։ Արդեն 2012 թվականին Երևանի կենտրոնի մի հատվածը կվերականգնվեր որպես հին Երևան։ Ծրագրով նախատեսվում էր հիմնականում 19-րդ դարի վերջի ռուսական կլասիցիզմի ոճով եւ իրենց նախնական տեսքով վերակառուցել 19 շենք։ Երևանի քաղաքապետ Կարեն Կարապետյանից օրերս հետաքրքրվեցինք, թե ինչ փուլում են հին Երևանի կառուցման աշխատանքները եւ արդյոք հաջորդ տարի դրանք կավարտվեն։ Նախ հին Երևանը հաջորդ տարի ավարտելը չեմ կարծում, որ դա տրամաբանական է։ Հին Երևանը դա ինչ է։ Դա գլխավոր պողոտայի վերջնամասում կամ
Հանրապետության հրապարակի մոտակայքում, մենք այնտեղ ունենք 5 լոտ եւ այդ մրցույթը հաղթող 5 գործընկեր, որոնք որ պետք է համապատասխան աշխատանքներ տանեին սեփականատերերի հետ եւ այդ մասով վերականգնենք 5 Երևանի ճարտարապետությունը։ Այս պահին գլխավոր ճարտարապետի մոտ է արդեն վերջնական տեսքը։ Շրջեցինք Արամի եւ Բուզանդի փողոցներով, որտեղ կիսավեր վիճակով պահպանվել են 19-րդ դարի մի շարք շինություններ։ Որոշների էլ միայն համարակալված ճակատային մասերն են մնացել։ Դեռևս կանգուն պատերի վրա կարելի է նկատել պահպանվում է պետության կողմից մակագրությամբ ցուցանակներ։ Շինություններից 1-2-ում մարդիկ են բնակվում։ Արգինե Մանուկյանը եւս այդ կիսախարխուլ տներից մեկի բնակիչ է։ Շինությունը կառուցվել 1900 կադաստրային փաստաթղթերով 1900 թվականին։ Տարածքի իրացման կտակ է, վաղուց արդեն գնացում են կատարել, 2007 թվականից գնացել են ցիգի կողմից, առևտրական կազմակերպության կողմից գնված է, Glendale Hills-ն է։ Պետք է իրացնեմ, բայց դեռ լավ պայմաններ չեն առաջարկում, որպեսզի մենք նոր բնակարաններ տեղափոխվենք։ Հնարավոր է արդյոք վերականգնել 5 Երևանը, հարցրեցինք Բուզանդի փողոցի այլ բնակիչների։ Չէ, ոչ։ Ոչ, հնարավոր չի։ Հինը մնում է հին։ Նոր հինից ոչ մի բան չկա։ Ոնց նայում ես, արդեն ամեն ինչ նորություն է, հունից մնացել ամենակես, ասել արդեն ինքը իր հանդվում է, հանդվում։ Նկատենք, որ 5 Երևանի վերականգնման մասին քաղաքային իշխանությունները խոսում են դեռևս 2007 թվականից։ Ընդունելության քննությունների երկրորդ փուլին մասնակցում էին 1486 դիմորդներ։ Սփյուռքահայեր առաջին փուլին հարգելի պատճառներով բացակայեցներ բանակից զորացրվածներ։ Այս տարի դիմորդների աշխարհագրությունը բավական մեծ է, կան երիտասարդներ Ռուսաստանից, Ուկրաինայից, ԱՄՆ-ից, Իրանից, Հնդկաստանից եւ իհարկե Ջավախքից։ Այսօր 279 դիմորդներ քննություն էին հանձնում հայոց պատմություն առարկայից։ Գնահատման եւ թեստավորման կենտրոնի տնօրեն Գուրգեն Խաչատրյանը նշեց, որ այս եւ առաջին փուլի թեստերի հեղինակները նույն են, դրանք նույն բարդության են։ Քննությունների անցկացման համար Հանրապետությունում ձևավորվել է 1 քննակենտրոն։ Այս անգամ էլ իրենք բարձր արդյունքներ չեն ակնկալում։ Նորից ներսկզբունքն է, նվազագույն հաղթահարելը հեշտ, մնացած մասով այնքան էլ հեշտ չէ։ Քննությունների երկրորդ փուլին սովորաբար մեծ է ջավախահայերի թիվը։ Ոսկե Հատապգարյանի խոսքով խնդիրներ կան կապված դասագրքերի, ծրագրերի եւ ուսուցիչների վերապատրաստման հետ։ Շատերը նախընտրում են բարձրագույն կրթություն ստանալ Թբիլիսիում։ Գներ են այլ ավելի մարդ են ջավախահայերի համար, աշխատանքներ ավելի շարակ է գտնվում, քան հայկական դիպլոմատներաստանում։ Աշոտ Վարդանյանն աշխատում է ռազմական ոստիկանությունում։ Առաջ գնալու եւ կոչումը բարձրացնելու համար բարձրագույն կրթությունն անհրաժեշտ էր։ Այդ իսկ պատճառով բաց չթողեց այս տարին ձեռված հնարավորությունը։ Միձև հույսով ենք կանցնում։ Երիտասարդներից ոմանք վճարովի համակարգում սովորող ուսանողներ էին, ովքեր դուրս են եկել եւ այս տարի փորձում են ընդունվել անվճար համակարգ։ Դիմորդներից շատերը նշեցին, որ հարցաշարերը հաղթահարելու համար անհրաժեշտ է 1-ից 3 տարի կրկնուսույցների մոտ պարապել։ Քննությունների երկրորդ փուլը կավարտվի հուլիսի 14-ին, իսկ բանավորները կմեկնարկեն 10-ին։ Երեկ Բելարուսի մայրաքաղաք Մինսկում երկրի անկախության օրը ոստիկանությունը բռնի ուժով ցրել է ընդդիմադիրների քաղաքացիական անվտանգության ուժերի եւ քաղաքացիական հակոստով անձանց կողմից ակցիայի տասնյակ մասնակիցներ դաժանցեցի են ենթարկվել եւ ձերբակալվել։ Ձերբակալվել են նաև այն անդիմադիրները, ովքեր որոշել են ծափահարություններով խոչընդոտել երկրի նախագահ Ալեքսանդր Լուկաշենկոյի ելույթը։